Տեսեք, երեկվա կառավարության նիստի ժամանակ ձեր քաղաքական առաջնորդը շատ մանրամասն նկարագրեց իրավիճակը Արցախում, նշեց սպառնալիքների մասին, խոսեց Արցախի հայաթափման, էթնիկ զտման մասին եւ ըստ էության շատ ուղիղ ասաց, որ երկիրը կանգնած է պատերազմական իրավիճակի առջ։ Դրանից ժամեր հետո խոսվեց արտահերթ նիստի մասին, եւ շատ տրամաբանական էր, որ այդ նիստը պետք է լիներ երկրի անվտանգության, մեր երկրի պաշտպանության ու հնչած խնդիրների վերաբերյալ։ Բայց ինչ ենք այսօր քննարկում, ու այդ ֆոնի վրա քաղաքական մեծամասնությունը ինչով է հանդես գալիս, դիմ օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու։ Մեր երկրի առաջնային մանդատով ոչնված խորհրդարանը, երկրի բարձրագույն օրեսդիր մարմինը արտահերթ նիստ է հրավիրում Վանաձորի քաղաքապետարանը նվաճելու համար։ Թշնամական զորքերը ներխուժել են փառուղ, գրավել են ռազմավարական նշանակություն ունեցող բարձունքներ, և մենք ինչով ենք զբաղված այս պահին խորհրդարանում։ Ուզում եմ շատ պարզ հասկանամ, մենք ինչ ուղերձ ենք տալի մեր ժողովրդին։ Հիմա Ստեփանակերտում, Կարմիր շուկայում, Խրամորտում ապրող արցախցին, հայ մարդը ինչ է մտածում այս խորհրդարանի ու քաղաքական մեծամասնության մասին։ Ես ձեզ ընդհանրապես կարամ մի հատ ավելի շատ լուսավոր և գործնական առաջարկ անել։ Ընդհանրապես եկեք փոխեք սահմանադրությունը, մեկա մեծամասնություն եք, մեկա ինչ ուզեք կանեք, մեկա արդեն ոնց որ սահմանադրական մեծամասնություն եք։ Փոխեք ու սահմանադրության այն կետը, որով ասում եմ, որ Հայաստանում պետք է տեղական ինքնակառավարման մարմինները ձևավորվեն ընտրությունների միջոցով, փոխեք ու ասեք սրանից հետո բոլոր քաղաքապետերը, գյուղապետերը, համայնքի ղեկավարները չմոռանաք նաև Երևանի քաղաքապետին, նշանակում է ԿՊ-ն։ Փակեք այդ հարցը։ Ժողովրդավարության բաստյոն Հայաստանում դա լավ արձագանք կգտնի ու միջազգային գործընկերները նաև կողջունեն։ Տեսեք, այս խորհրդարանը ադեկվատ չի երկրում ստեղծված իրավիճակին եւ մարտահրավերներին։ Ես նախորդ խնդրել էի, քանի որ ֆրակցիայից էլ չեմ խոսելու 20 վայրկյան։ Իրավիճակին ադեկվատ չի։ Հիմա տպավորությունն է, որ դուք երկրի պաշտպանությունն ու անվտանգությունը կազմակերպելու ձեր առաջնային գլխավոր պատասխանատվությունը թողած, մտածում եք ձեր իշխանությունը ամրապնդելու մասին։ Հավանական կորուստների դեպքում կարողանաք ձեր իշխանությունը պահեք։ Այս խորհրդարանը պետքա գումարեր արտահերտնից, պետքա գումարեր ու քննարկեր պատերազմական իրավիճակում, պետական բյուջեի ծախսերը վերանայելու հարց, ամբողջ ուղեր դեպի երկրի պաշտպանություն։ Պետք է այս խորհրդարանը գումարեր արտահերտ նիստ, քննարկեր երկրում ռազմաքաղաքական օպերատիվ հարցերով կառավարման շտաբ ստեղծելու և երկիր իրավիճակից դուրս բերելու համար, որովհետև դուք փաստել եք, որ անկարող եք մեր երկրի պաշտպանությունը կազմակերպել։ Հետևաբար, սիրելի հայրենակիցներ, այս խորհրդարանը հեռու է երկրի իրական վտանգները գիտակցելուց, քննարկելուց և երկել խնդրելուց։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին կոչ եմ անում դուրս գալ փողոց ամսի 5-ին, ժամը 18:30-ին Ազատության հրապարակում, մենք միասին քննարկենք, ինչպես պահենք Արցախը, ինչպես պաշտպանենք Հայաստանը, հանուն Հայաստանի և Արցախի անվտանգության քայլեր և գործողություններ ձեռնարկենք։ Շնորհակալ եմ։